սատավը։ Նեստը բավարությունն ոնց էր բանակում չեմ ելել։ Ոչ մի արտասովոր բան չկա այդտեղ։ Ամեն ինչ նույնն է։ Դե լավ է։ Լավ կհանգստանաս։ Հետո թարմ ուժերով կգաս կծառայես։ Լսի։ Ոին Հակոբյանը չի գալիս կոմոդ։ Չէ, չէ, հանգիստ արի։ Դե լավ, ես էլ կզանգեմ։ Գնա մի քիչ մերոնց հետ շփվեմ։ Արի։ Ելենա ջան, այն Հակոբյանը լավ չի, ասեց որ կամ քեզ ասեմ։ Լավ, ես էսա ֆելշերին կասեմ, կգա կնայեմ։ Հեղա։ Շուտ արա, շուտ արա գոց, դե չեք ուշանան, յա։ Դավել արխային, չեք ուշանա, արխային։ Ահով կաստեն արյադին, ծելը մեկը մեկը։ Եսի, եսին ել պելիսես, պապի։ Հա։ Ասում եմ, դնում եմ ուժեղի վրա, թե չ Ուժեղի վրա բյուրեն չեն էթում, վերնում ա։ Բավոր ուշանան, տապի, ճաշխանիտ պետը գամերեքներս խոսա, չէ խոսա է, մեզի կհերասնի ես պաշտորից։ Ավեր չի հերասնի, ախայի։ Ավե, ոչ եմ դնում եմ ուժեղի վրա է։ Ավեր չի դեմ ինչ ուզում ես արա է, ներմե չկա է լարա։ Հեզ ապես սեցին շուտ անել վապե։ Մակարյան, ուշադիր լսի, ուշադիր այդ տենց ապրես, ժպտավ լսի, որ էլի սխալ հրամանը չտաս։ Հիմա, տես ինչ վիճակը, դուք ստեք, ենթադրյալ թշնամին այս տեղա, ձեր խնդիրնա, ճեղքել թշնամուն ու… Ու, դե մնացածը արդեն գիտեմ, պան Վարդան, այսօր հերիքա էլի պան Վարդանյան, վրես հալ չկա արդեն։ Այդ հա մետ լուքես, կարգի բեր, Կարգի բերեցիր քեզ, թե հիմա ուշադիր լսի, վրես հալ չկա, ենք հանես կերել, որ հազիվ է շարժվում, յա, ուշադին այստեղ, դուք ստեղ եք, թշնամին ստեղ, ջոկը դուրս ես բերում այսենց, հյուսիս արևելք, ճիշտ այդպես, հիմա, եթե դուք ստեղ եք թշնամին ձեր դիմասնա, ինչ հրաման ես տալու ջոկիդ, թշնամին դասակի կազմովա լավ զինված, դե, կարանք շրջանցենք, հետևից հարցակում կազմակերպենք, մնացածն է կրակի տակ պան Վարդանյան։ Շրջանցենք, հետևից մնացածն է կրակի տակ, ու փոխանակ դուք կոտորեք, ձեզ կոտորեն, հա։ Ապրես, լավ կազմակերպեցիր, Մակարյան, շատ ապրես։ Դե պան Վարդանյան, հոգնածը մուղեղս չի աշխատում արդեն, էլի։ Այդ քո ուրեմն հոգնած ժամանակ չեն կռվում։ Կարող ա կռվի մեջ պիտի ասես, «Տշնամի, մի ոպես սպասես, հանգստանամ, հետո նոր կշարունակենք մարդը»։ Յա։ Հավաքվի մի հատ ու մտածի, ինչ հրաման ես տալու։ Մակարյան, ջոկըդ քեզ ա սպասում, ինչ հրաման ես տալու։ Պապիկ, դու շորի ապես, ես տեն ամին չէ լավ գիրել է։ Ահ, լազատ, ահ, տես ամին չուտեղավ, պապիկ, որ ասում էի։ Վայ, պարա։ Պապիկ, Ապեր տակը կպել ապեր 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 ասում է ուժեղի վրա մի գի։ Ապեր բա ի՞նչ ենք անել, որ բան քեզի։ Ես չգի դեմ ի՞նչ ենք անել, է։ Ես ի՞նչ վառացի հոտա։ Հա։ Հլը բասիլ է դի։ Բացիլ է։ Հոլ այս վարը հետ յուրել։ Պարոն Վարդանյան, պարոն Վարդանյան։
Համարտալիա բրկեք մեզի։ Չէ, մետ։ Այս ճաշանի պետը ինձ ու ախպորս տանում է հրամանատարի մոտ։ Չի համար։ Տանում է հրամանատարի մոտ, որ մեզի ես պաշտոնից հերասնի։ Այդրակ ես հասնում ինչի համար։ Դե այդ բուրը իտակը վերել էինք։ Ուժեղացել ենք տակը, որ շուտ ընել ու փոխարեն վերվապ տնաշեն։ Դե ասան ձիկը փչացրել եք, էլի։ Դե որովհետև վախեցանք փոշացնենք, պարոն Վարդանյան։ Ինձ էլ մեզի ասել է, եթե ճիշտ ժամանակին չտվեցինք, վայ նկա մեզի տարավ։ Մենք էլ բռնենք տակ ուժեղացինք, որ շուտ անի, պարոն Վարդանյան։ Ինչ էդ եփեք ուշացրել որ։ Ես ինձ պարոն Վարդանյան հասվել է հետներս։ Ուզում եմ մեզի հերոստիկ բողոքությունից։ Հիմա տենամ ինչ ասում է։ Հա։ Էդ ինչ էր եղել։ Ճամշանեց են հրամանատարի մոտ տանում։ Բյուրեի տակը վառել են։ Այ քեզ բան։ Ես քեզ չասեցի արա, որ պատրաստրնես գնում ենք հրամանատարի մոտ։ Սա ախպերը դուրա։ Հեսա գալիս։ Հանի խալատըդ։ Շուտ։ Ինչ աղե Մարկարյան։ Ինչ պտի լինի։ Ամբողջ ընտրիկը վառել է։ Ուրա կարամ նայեմ։ Ենա նայ։ Ահ։ Ես էլ ասել լրիվ վառել է։ Տակնա մի քիչ կպել։ Այդ զորամասի հերթապահը որ գա ստուդիելու։ Իրան կասես։ Տարիք մի օբե դուրս եկեք։ Արակ։ Մարկարյան, ինչ ես ուզում իմ տղեկից։ Ինչ եմ ուզում։ Ուզում եմ, որ իրանց պարտականությունները նորմալ կատարեմ, այդքան բան։ Իրանք նորմալ կատարել են իրանց պարտականությունները։ Իս դու գիտես, որ տղեկը քեզանից վախենալու պատճառով է, որ տակը ուժեղացրել են դյուրը ու վառել։ Մտածել են հանկարծ մի ոպե ճաշը չուշացնեն, ու դու իրանք չհերացնես խոհարարի պաշտոնից։ Ես չհասկացա, Վարդանյան, այդ իրանք կարան են գլխին սարքեն, հա, հրամանատարային ինչ ասես ասելի մասին, որ իբր ես անտեղի տեղը ժիմանել եմ տալիս, ու ես չեմ կարա, հա, այս ընթրիկը վառելու համար տանեմ գնդապետի մոտ։ Դու լավ էլ կարա։ Հրամանատարի մոտ ես ուզում գնալ։ Հա։ Գնացինք։ Ալի։ Մելո ջան, չես գալիս ապեր։ Տեսա շարվում ենք ուժինի ժամն է։ Իմ կանաչ բարի կենտանի։ Ի՞նչ մարդ է դες չի խոսա։ Ինչ որտու էս կխոսաս։ Բարևապ Մելո ջան։ Մի տակ ստրուկնաս դրուգը Բիլի։ Գագո։ Ես քանի անգամ եմ ուզեցել Մելոին կձերից գցեմ։ Ես քանի անգամ եմ փորձեցո։ Սաղ անգամներն այդ փորձը իրանց գլխին փորձանք է տարը արա։ Մելո ջան։ Ջիգեր ջան, ես քեզ կյանքում մենակ չեմ թողի ապեր։ Միշտ քո կողքին կլինեմ, ցավը տանեմ։ Ոնց բրի մենակ չթողնի, ծածը։ Այդ ծա աշխարհի վերջն եկել է, էլի։ Չի Մելո ջան, ես քեզ հավատարիմ, ընկեր կարամ լինեմ, ապեր։ Սեք ագոմ ինքեզ իշկսը։ Դու էլ ես չպվիս, արա։ Ես կեզի արկելում եմ, որ դու իմ էդ ես չպվիս։ Ինչխոր սաղն բես դու ասկցար, գնացեք, իրարե դոպշի շպվեք մպվեք։ Իսկ մի տավա եղար ստերից։ Իսկ Մելոն մենակ ավելի ուշ է։ Ես հիմա չգիտեմ, թե այդ ոնց ենք տալու մեր զինվորներին, պարոն գնդապետ։ Ընթրիկը ամբողջովին վառված է, ուտ էլ չի լինում։ Մի քիչ տակնա կպե, պարոն գնդապետ, այդքան բան։ Իսկ դուք փորձել եք ուտել։
Ամբողջովին վարվածի համ է գալիս։ Դուք ինչի ուշադիր չեք եղել։ Մենք ներողություն ենք խնդրում բարոն Գնդապետ։ Հա, պարզապես մենք տակը բարձացրել ենք, ուժեղացրել ենք, որ շուտ էբեր զորքը սովաշ չմնար։ Այդ արդարացում չի։ Ընդհանրապես ես դժգոհ եմ իրանց աշխատանքից, պարոն Գնդապետ։ Նրանք իրենց գործը լավ չեն անում։ Լավ, դուք դուրսը սպասեք դուք։ Լսում եմ։ Մարգարյան, ես քեզ եմ լավ ճանաչում, իրանց էլ։ Դու ուղղակի վառված էր այսօրվա դեպքից, դրա համար քեզ հերիք էր մի փոքր պատճառ տղեկին մեղադրելու համար։ Պապիկը, որ ինձ ասեց, թե ինչի համար ես իրան ժիմը անել տվել, դրա համար դու սենց տաքացել ես մի քիչ։ Պապիկը ճիշտ արել, որ ասել է ինձ, ինքը ինձ վստահել է։ Մարգարյան, մենք ամեն պայման ստեղծում ենք, որ մեր զինվորները իրենց լավը զգան, որ իրանք մեր հարգանքն ու սերը ստանան։ Իսկ դու ինչ ես անում։ Վաղը միշտ որ այդ զինվորը գնաց տուն, ինչ ա ասելու մեր բանակի մասին, ինչ ա պատմելու։ Մարգարյան, դու ինչ ես ուզում մեր զորամասի անունը գցես, հա՞։ Քո հետ է Մարգարյան։ Դու ես չեմ է թողի, որ դու մեր զորամասի անունը գցես։ Առաջինը ես քեզ ավելի շուտ աշխատանքից դուրս կհանեմ, քան դու կհասցնես այդ բանը անես։ Ընթրիկին, բացի պյուրեից ի՞նչ ա լինելու։ Պանիր և Սմետան։ Գնա, այդ պանիրն ու Սմետանը ավելացրու։ Իսկ պյուրերից ինչն է մնացելա, լցրեք տվեք զորքին։ Լսում եմ։ Մարգարյան, ես քեզ 10 օր ժամանակ եմ տալիս, եթե այս 10 օրվա մեջ ես քո մոտ ոչ մի դրական փոփոխություն չնկատեցի, ես քեզ դուրս եմ անելու աշխատանքից։ Դու պետք է այնպես անես, որ քեզ հարգեն, ոչ թե վախենան, այլ հարգեն։ Դու հասկանում ես տարբերությունը։ Եթե քեզ չհարգեցին, հետևիցդ ինչ ասես կասեմ, իսկ եթե հարգեցին, չեն թողնի, որ հետևիցդ խփեն։ Հասկացար։ Ճիշտ այդպես։ Դուրս արի։ Լսում եմ։ Վարդանյան, ինչ արեցիք վաղվա զորավարությունների համար, քարտեզները, պլանները մշակել եք։ Ճիշտ այդպես։ Դե լավ, ազատես։ Լսում եմ։ Ու բախտ, հա՞։ Գնացեք հանգիստ, ձեր գործն արեք, էլ ձեզ ոչոք չի հանգստաց։ Չհասկացաք ասում, գնացեք ճաշկան, ձեր գործին։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, պարոն Վարդանյան, դուք շատ լավ հրամանատար եք, ծանր դուք արեցիք, չէ՞ որ մեզ չազատեցին այդ փողոցից, պարոն Վարդանյան։